Այս պատկերը Երեկիջևան քաղաքում էր, Անկախության փողոցում։ Գառան մնացորդները ծառի տակ էին, արևի տակ։ Տհաչոտը տարածվել էր ամբողջ տարածքում։ Ըստ բնակիչների, մնացորդները նախորդ օրերին չեն եղել։ Ամենայն հավանականությամբ այս ամենը Տավուշի մարզում հուլիսի 21-ին տեղի ունեցած վարդավառի տոնակատարության հետևանքներն էին։ Իսկ ահա Աղստև գետի աղտոտվածությունը հաստատ մեկ օրվա արդյունք չէր։